Ասենք փառք Տիրոջը քուրեր եղբայրներ։ Մենք նորից հավաքվել ենք Աստծո ողորմությամբ իր խոսքը լսելու, որովհետև քուրեր եղբայրներ, ասեմ մի բան, որ շատ կարևոր է Աստծո խոսքի հիմքի վրա մնալը, շատ կարևոր է։ Մենք թեպետև ծանր վիճակի մեջ ենք, մեր հայ ազգը ծանր վիճակի մեջ է, շատ աղոթքներ է պետք, բայց մենք չպետք է մեր հայացքը Աստծո խոսքից շեղենք և Աստծո խոսքի հիմքից չպետք է դուրս գանք, որովհետև թշնամու առաջնային թիրախը դա հավատքն է մարդու մեջ, որ ուզում է սպանի, որպեսզի մարդը արդեն հավատքը թողնելով դիմի մարմնավոր զենքերի, մարմնավոր կարողությունների, բայց մենք գիտենք, որ մեր հայ ժողովուրդը միշտ հավատքով գործել է, բոլոր պատերազմների մեջ, երբ որ պատմությունը նայում ենք, կարծես թե բոլոր պատերազմները հավատքի պատճառով է եղել, հավատքի պատճառով, թշնամին միշտ ուզեցել է, որպեսզի իր հեթանոսությունը մտցնի, իր անաստվածությունը մտցնի, բայց հայ ժողովուրդը միշտ ունեցել է հավատք և հավատքով դեմ է դրել, և այսօր մենք էլ քուրեր եղբայրներ, պետք է հավատքով կանգնենք և հավատքով դեմ դնենք թշնամուն, աներևույթ թշնամուն և հաղթանակը Տիրոջ անունով պիտի լինի, փառավորվի մեր Տերը։ Ես ուզում եմ աղոթքից առաջ մի տեղ կարդամ, ուրեմն Եսայի մարգարեության 36-րդ գլխում է գրված սա, նաև գրված է 4-րդ թագավորաց 18-րդ գլխում, երկրորդ մնացորդաց 32-րդ գլխում, սա մի կարևոր պատմություն է, որ 3 տեղ գրված է սրա մասին, որ Եսայի մարգարեն անգամ հատկացնում է տեղ այս պատմությանը իր գրքի մեջ, ես ուզում եմ կարդամ, որովհետև սա շատ կարևոր աստեղ, կարևոր շեշտադրում պիտի մենք անենք և տեսնենք իրոք թշնամու ուզածը որն է։ Եզեկիա թագավորի 14-րդ տարին Ասորեստանի Սենեքերիմ թագավորը Հուդայի բոլոր պարսպապատ քաղաքների վրա հարձակվեցավ և նրանց առավ։ Ասորեստանի թագավոր Ռաբսակը Լաքիսից շատ զորքով Երուսաղեմ գրկեց Եզեկիա թագավորին ու նրա թափիչի ագարակի ճամփան վերի ավազանի ջրմուղի վրա կանգնեցավ։ Այստեղ այդքան վտանգավոր չէր, որ ամբողջ Երուսաղեմը պաշարվել էր։ Այստեղ այդքան վտանգավոր չէր այդ պաշարումը։ Տեսեք, սատանայի գործելակերպը որն է։ Եզեկիա թագավորի ու նրա թափիչի ագարակի ճամփան վերի ավազանի ջրմուղի վրա կանգնեցավ։ Այ ամենասարսափելի բանը սա է։ Գիտեք թափիչը ինչ է։ Թափիչը նա է, որ ասենք այս ժամանակ շորերը, չէ, ոնց են լվանում, ծեծելով լվանում են, չէ, մաքրում են։ Այսինքն լվացման տեղն էր սա։ Տեսեք թշնամին որտեղ է գալիս կանգնում, լվացման, մաքրման տեղը և ասում է վերի ավազանի ջրմուղի վրա կանգնեցավ։ Տեսեք, սատանայի առաջին նպատակը որն է։ Մարդու մեջի սրբությունը հանի, կանգնում է հենց են կետի վրա, որտեղ մարդ և Աստված հարաբերությունն է, կանգնում է հենց այդտեղ, որպեսզի մարդուն շեղի, մարդուն արգելի, իր հոգու սրբության, մաքրության այդ գործողությունները արգելի։ Եվ մենք գիտենք սա, և մենք տեսնում ենք սա։ Հիշում եք, երբ որ Մովսեսը
պատերազմի մեջ էր, հեսուն պատերազմի մեջ էր, և ասում է, երբ որ Մովսեսը ձեռքերը բարձրացնում էր, Իսրայելը հաղթում էր, երբ որ ձեռքերը իջացնում էր, Իսրայելը պարտվում էր, և սա շատ պարզ օրինակ է մեզ համար, որ սատանան ուզում է մարդու հավատքին և աղոթքին խփի, հավատքին և աղոթքին, մաքրությանը և սրբությանը, նրա թիրախը հենց սա է, այսօր, բերեք մենք մի հատ նայենք մեր կյանքի մեջ, արդյոք թշնամու կողմից, աներևույթ թշնամու կողմից, այս թափիչի ագարակը գրավված չի, այս աղբյուրները գրավված չեն, ես մի պարզ բան ասեմ, պարզ բան, եթե մեր սնուցման աղբյուրը Աստծո խոսքն է, Աստվածաշունչն է, երկինքն է, ուրեմն գրավված չեն, բայց եթե Աստվածաշունչը չի, եթե բացի Աստվածաշնչից ուրիշ բաներ է, ուրեմն թշնամին ճիշտ եկել է նստել այնտեղ, որտեղից մարդը սնվում է, որտեղից մարդը վերցնում է, և այդտեղից է գնում պարտությունը, այդտեղից է գնում պարտությունը, այսօր մեր անելիքը որն է քուրեր եղբայրներ, որն է մեր իսկական անելիքը, թույլ չտալ, որ թշնամին այդ ջրի աղբյուրները փակի, թույլ չտալ, որ թշնամին կարողանա գա նստի ջրի աղբյուրների վրա, որովհետև կյանքը այդտեղից է մարդու, և այսօր հոգևոր կյանքի մեջ մենք պիտի սա պարզ տեսնենք քուրեր եղբայրներ, մենք լսում ենք լուրերով էլ, որ թշնամին, երբ որ ինչ անում, այդ ջրամբարների մոտերը չէ, եկել է հարցակվում, կռիվ անում, մենք դա շատ վատ ենք տանում, ջրամբարների ջրերի վրա, մենք դա շատ վատ ենք տանում, որովհետև դա շատ կարևոր երկրի համար, շատ կարևոր կետեր է, իսկ հոգևոր կյանքի համար, մենք պիտի նայենք սա, որ թշնամին գալիս է հենց ջրի աղբյուրների վրա է նստում, այդ թափիչի ագարակների վրա է նստում, որպեսզի մարդը դադարի սրբության կյանք ապրելուց, որպեսզի մարդը դադարի հոգևոր կյանքի մեջ առաջ գնալուց, և մարդը կարծես թե, եղբայրներն էլ են այս վերջի օրերում նկատել դա խոսում են, մարդը կարծես թե աշխարհի հետ հարմարված այսպես ապրում է, աշխարհի հետ հարմարված ապրում է, սատանան կարողանում է սրսկի իրա թույնը այս աղբյուրների միջոցով, և մենք շատ ժամանակ և շատ դեպքերում առանց տեսնելու և առանց զգալու ընդունում ենք սա, և որոշ ժամանակ հետո տեսնում ենք, որ թուլացել ենք, տեսնում ենք, որ ընկել ենք, տեսնում ենք, որ սպառվել ենք հոգևոր դաշտում, բայց թող ետից գնա սատանան, Աստված մեզ ցույց է տալիս, բերեք մեր աչքերը բացենք Տիրոջ խոսքի առաջ, բերեք մեր միտքը ուղենք Տիրոջ խոսքին, Աստված ցույց է տալիս, մեր անելիքը, Աստված հայտնում է, որովհետև Աստծո խոսքում ամենաթաքնված բաներից սկսած, Աստված բացահայտ խոսում է, որպեսզի մարդուն հասկացնի սատանայի անելիքները, մարդուն ցույց տա նրա գործելակերպը և մարդուն զգուշացնի ինչից պետքա զգույշ մնա մարդը, որ ճանապարհով պետքա գնա մարդը, որպեսզի հաղթություն ունենա իր կյանքի մեջ։ Այսօր մենք որպես հոգևոր մարդիկ, քուրեր եղբայրներ, ամեն պարագայի մեջ կլինի դա պատերազմական իրավիճակ, թե խաղաղ իրավիճակ, մենք երկրի աղն ենք, Սուրբ Գիրքն ասում, դուք եք երկրի աղը, չի ասում, եթե պատերազմ լինի, եթե նեղություններ լինեն, դուք աղ չեք կարող այդ ժամանակ լինեք, ոչ, պատերազմի ժամանակ էլ ենք աղ, պատերազմի ժամանակ էլ ենք լույս, մենք պետքա մնանք մեր վիճակի մեջ, մենք պետքա նախ
սրբությամբ եւ մաքրությամբ քայլենք Տիրոջ առաջ, մի կողմ չդնելով Աստծո խոսքը։ Ես չեմ ուզում հարցնելով, որ մարդիկ ցույց տան կամ ցույց չտան, ինչքան մարդիկ այս ժամանակներում գիրք չեն կարդում, ինչքան մարդ կա հենց հոգևորների մեջ, ինչքան մարդ կա աղոթք չի անում, հենց հոգևորների մեջ։ Կարող ասեք եղբայր ջան աղոթք ենք անում, բայց չենք կարող կարդանք։ Հենց այդ չկարենալ կարդալը դա նա է, որ սատանան նստում է այդ թափիչի ագարակի վրա եւ թույլ չի տալի, որ դու շարունակես քո սրբության գործը, որ դու շարունակես քո մաքրության գործը, սնվես այդ կենթանի աղբյուրից եւ քո արած աղոթքը կամ իմ արած աղոթքը, ասենք զգացմունքային աղոթքներ կարա եղնի, եթե իմ սնունդը Աստծո խոսքից դադարել է, իմ աղոթքները օգուտ չունի։ Դրա համար այսօր Աստված ուզում է որպեսզի մենք ոչ թե նյութականի մարմնավորի համար աղաղակենք իրան, այլ մենք աղաղակենք նախ մեր հոգևոր արժեքների համար, մեր հոգևոր կյանքի համար, մեր ազգի հոգևոր կյանքի ապաշխարության համար, այն հոգևորությունը, որ սպառվում է երկրի մեջ, այդ դրա համար պիտի աղաղակենք, դրա համար պիտի Տիրոջ երեսը փնտրենք։ Եվ մենք տեսնում ենք, որ երբ որ իրոք Եզեկիան գնաց աղաղակեց ամբողջ ժողովուրդը եւ մարգարեն ազատագրեց, Տիրոջը խնդրեց եւ Տերը ազատագրեց այս ժողովրդին։ Մենք ունենք Տեր, մենք ունենք հույս, քուրեր եղբայրներ։ Մեր աղոթքները պիտի չդադարեցնենք, բայց եւ այնպես Աստծո խոսքը մի ծալի են կոմդիր, Աստծո խոսքին կպի, այդ խոսքն է քեզ զորացնելու, այդ խոսքն է քեզ ուժ տալու, այդ խոսքն է մեզ բարձրացնելու։ Ինչքան վկայություններ կա հենց այս պատերազմի ժամանակ էլ, որ նոր կտակարանը փրկել է շատերի կյանք, ինչքան վկայություններ կա։ Դեռ չկարդացած, որ փրկել է, բա որ կարդան ոնց կփրկի, բա որ կարդանք ոնց կփրկվենք։ Ժողովուրդ ջան, թող Տիրոջ անունը փառավորի, ուզում եմ կանգնենք աղոթքի։